Ողջույն։ Վերհուշ ծրագրի տաղավարում այսուհետ ներկայանալու ենք նոր հաղորդաշարով։ Շուրջ 2 տասնամյակից ավելի պատմություն ունեցող ներկայացումների շարք՝ հեռուստաթատրոն, ինչը կարծում եմ այսօր էլ մեծ հետաքրքրությամբ կարելի է դիտել։ Ի դեպ նշեմ, որ ներկայացումների ոսկե ֆոնդի հեռուստատեսային տարբերակի հեղինակը Համլետ Ղուշյան է, ումն էլ պատկանում է ցուցադրման բացառիկ իրավունքը։ Եվ նա սիրով Փակ TV-ին տրամադրել է այդ ներկայացումների շարքը։ Առաջին գործը, որ առաջարկում եմ դիտենք, Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում նկարահանված «Մեր տան տերերը» սքանչելի ներկայացումն է, բայց մինչ այդ առաջարկում եմ դիտել դեռ այն տարիներին Հայաստանի թատերական գործիչների միության նախագահ Երվանդ Ղազանչյանի հետ Իսրայելում բնակվող մեր թղթակից Ստելլա Ավդալյանի պատրաստած հարցազրույցը։ Դիտենք։ Պարոն Ղազանչյան, քիչ հետո հեռուստադիտողներին ենք ներկայացնելու Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում բեմադրված «Մեր տան տերերը» ներկայացումը։ Կուզենայի, որպեսզի մի փոքր խոսեիք հենց այդ ներկայացման մասին։ Սիրով։ Քանի որ դուք պիտի ներկայացնեք արդեն, ես ներկայացման մասին խոսելու երևի թե անհրաժեշտություն չի լինի։ Ասեմ միայն հետևյալը, որ սա երջանկահիշատակ դրամատուրգ Ժիրայր Անանյանի ավաղ վերջին գործն էր։ Այս թատրոնը Ժիրայր Անանյանից 5 անուն պիես է բեմադրել, եւ այս պիեսն էլ մինչեւ այսօր բավական մեծ հետաքրքրությամբ ներկայացվում է։ Մի պիես է, որտեղ մեզ բոլորիս համար շատ հաճելի է եւ ուրախալի, որ մասնակցում է Սվետլանա Գրիգորյանը, մեր հրաշալի դերասանուհին, եւ ասեմ, որ պիեսը այնպիսին է, որ կարծեք թե մատը դրված է ճիշտ վերքի վրա, եւ մեր տան տերերը պիտի հասկանալ մի քիչ պես պայմանական, որտեւ սրանք մեր տան տերերը չեն եւ չեն էլ կարող լինել։ Մեր տան տերերը, իսկական տերերը ժողովուրդն է, հայ ժողովուրդն է, եւ բնական է, որ այդ մասին չէ պիեսը։ Ներկայացման մեջ մասնակցում են մեր թատրոնի հրաշալի դերասաններից, շատ հետաքրքիր կազմ է, պես որ ես վստահ եմ, որ հանդիսատեսը պիտի նրանց ճանաչի, բոլորին էլ գիտի, փառք Աստծո, մեզ մոտ շատ են գալիս, եւ կարծում եմ ներկայացումը պիտի որ հետաքրքրի, եւ այս ցուցադրությունից հետո մենք միասին արդեն կսկսենք նայել, պարզել, թե արդյոք մեզ մոտ հանդիսատեսի թիվը ավելացավ, թե չէ։ Ես կարծում եմ, պիտի ավելանա, որովհետեւ մարդիկ կլինեն, որ ներկայացումը հեռուստատեսությամբ նայելուց հետո կփորձեն կամ կցանկանան նայել նաև թատրոնում։ Իսկ այժմ առաջարկում եմ դիտել Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում բեմադրված «Մեր տան տերերը» ներկայացումը։ Ալո, հա, հա, ես, հա, հա, նոր եկա։ Գնացի, հա, չէ, իրեն չեմ գտնում։ Հա, մի րոպե, մի րոպե։ Ալո, հա, ասա։ Հա, հա, կասեմ։ Հա, հասկացա, կասեմ։ Հա, չէ, իրեն չեմ գտնում, չկա։ Կինն էլ չգիտի, թե ուր է։ Հա, շատ լավ, կես ժամից անպայման, հա։ Ես էլ հեռու եմ ալիս էլ, հա։ Կարելի է։ Հա, արի, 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 արի։ Բարև ձեզ։ Բարև էլ, մի բան էլ ավել։ Նստի։ Մոտ, մոտ նստի։ Մոտ, մոտ, էլի, էլի մոտ։ Ինչի ես քեզ ինձանից հեռու պահում, այ տղա։ Դու էլ ուրիշ մարդ չես։ Հեռու չեմ պահում, Վաղինակիչ, ընդհակառակը։ Գիտես քեզ ինչի համար եմ կանչել։ Չէ, ճիշտ։ Նա ասաց չգիտեն։ Ո՞նց ես։ Լավ։ Կարո։ Այո։ Կարո ասեմ, թե Կարապետ։ Ոնց կուզեք։ Կարապետ։ Չէ, Կարո։ Եղավ։ Կարո, պիտի գնաս։ Ո՞ւր։ Պիտի գնաս, իմ տեղը նստես։ Որտեղ նստեմ։ Որ նստում են, որտեղ են նստում, չգիտես։ Հումոր եք անում։ Հումոր չեք անում։ Ինչ հումոր։ Բա որ հումոր չեք անում, ո՞նց եք ասում, ես պետք է գնամ ձեր տեղը նստեմ։ Դուք նստած եք, ախր ես ոնց նստեմ։ Լսի, դու իսկապես չես հասկանում ինչ եմ ասում, թե դիտմամբ ես քեզ անհասկացողի տեղ դնում։ Էստեղ պիտի չնստես իմ տեղը, պիտի գնաս այնտեղ, այնտեղ նստես իմ տեղը։ Այնտեղ որտեղ։ Ազնիվ խոսք, չեմ հասկանում։ Բանտ։ Բանտ պիտի նստես։ Բանտ։ Հա, հա։ Ես։ Հա, դու, քեզ հետ եմ խոսում, այլո։ Լուրջ։ Բա քեզ թվում է կատակ եմ անում։ Լսի, կարող է ես քեզ լավ չեմ ճանաչել։ Ավելի վաղենակիր, հո ձեռ չեք առնում։ Չէ, դու ես ինձ ձեռ առնում, որ պարզ ասում եմ, էլի չես հասկանում։ Ներեցեք, բայց ես ինչ եմ արել, որ գնամ բանտ նստեմ։ Ոչ մի բան էլ չես արել, որ արած լինեիր, ինչի համար պիտի այսքան խոսեինք։ Քեզ թվում է այդ բոլոր նստածները բան են արել, որ նստած են։ Դու չես արել, ես եմ արել, ինչ տարբերություն։ Ներեցեք, իսկ դուք ինչ եք արել, որ ձեր փոխարեն գնամ նստեմ։ Դա էլ է քեզ վերաբերվում։ Եթե չես ուզում նստես, ասա չեմ ուզում նստեմ, էլ ինչ ես երկարացնում։ Չէ, ով չի ուզում, եթե ձեր տեղը չուզենամ նստեմ, էլ ում տեղը պիտի նստեմ։ Քո։ Ի՞մ։ Քո տեղը, հա։ Բա ինչ էիր կարծում։ Կարծում էիր մենք ենք մեր գլխի տերը, հա։ Արած լինեմ, արած չլինեմ, պատասխան տվողը ես եմ։ Ապրանք են անցկացրել։ Եկել են մեզ մոտ են հայտնաբերել։ Ներեցեք, ինչ ապրանք։ Դու դա էլ է քեզ վերաբերվում, այ Կարո ջան։ Կասես ոչ մի բանից տեղեկություն չունեմ, չեմ տեսել, չեմ լսել, վերջ։ Քեզնից ուրիշ բան չի պահանջվում։ Դա իմ պրոբլեմն է։ Դա քո պրոբլեմը չի։ Մի րոպե։ Հա։ Չէ, բջջային էլ չի պատասխանում։ Կառավարությունում էլ չկա։ Լսի, ինքը էս գործը փակեց, փակեց, թե չփակեց, ոտով գլխով կորած եմ։ Հա, հա, եղավ, շատ լավ, հա, կես ժամից, հա։ Աշխատավարձդ ինչքան է։ Ամիսը քանի դոլար ես ստանում։ 100 դոլար։ 100։ Որ նստես, օրը 100 կստանաս։ 100։ Հա։ Դոլար։ Ասացի։ Օրեկան։ Ասում եմ, ինչ ես զարմանում։ Բայց կստանամ։ Ահա, 2 օր նստես, 200 կստանաս։ 4 օր նստես, 400 կստանաս։ 10 օր նստես, 1000 դոլար կստանաս։ Կարապետ, այ տղա, ինչ եղավ, Կարո։ Բա որ 15 օր նստեմ։ 15 օր նստես, 1500 դոլար կստանաս։ Շատ կնստեմ։ Ցմա։ Ոչ։ Երկու շաբաթ կնստես, դուրս կգաս։ Բայց դուրս կգամ, չէ՞։ Դուրս չես գա։ Կհանենք։ Ցմա եք ուզում, ցմա նստեմ։ Ձեզ համար եմ նստում, ուրիշի համար չեմ նստում։ Որ խնդրես էլ, քեզ այնտեղ երկու շաբաթից ավել պահող չկա։ Չի։ Դե երկու շաբաթ չլինի, թող մի ամիս լինի, մի ամիս չլինի, երկու ամիս լինի։ Քեզ նման տղամարդու համար մի երկու ամիս նստելը ինչ է որ, հա? Առոք, առոք կնստես, դուրս կգաս։ Կարո ջան, պարապ նստած տեղը, օրական 100 դոլար որ ստանաս, վատ է։ Չէ, լավ է, բայց ես դա չեմ ասում։ Բա ինչ ես ասում, է, ինչ ես ասում։ Շատ կնստես, շատ կստանաս, քիչ կնստես, քիչ կստանաս։ Բա ես չգիտեմ, որ շատ նստելն է քեզ ձեռ տալիս այդ գնով, որ դուրս գաս, էլի խնդրելու ես, որ գնաս նստես։ Լավ, էլի։ Բա ինձ սազական է, որ ես գնամ նստեմ, հա? Ասա, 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 անհարմար չի, վախինագիչ, որ դու գնաս նստես։ Բա ամոթ չի, վախինագիչ, որ դու գնաս նստես։ Ասա, ասա։ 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 Բա անհարմար չի՞ վաղենակիչ, որ դու գնաս մեր տեղը նստես։ Բա մեզ ամոթ չի՞ վաղին, որ դու։ Չէ։ Գործերս կթողնեմ, կդնեմ մի կողմ, կգնամ, կնստեմ։ Չէ, չէ, չէ։ Ահա, գնում եմ նստեմ։ Ես չեմ։ Ո, գնում եմ նստեմ։ Չէ, ես չեմ թողնում։ Բայց ես որ նստեմ, այս ժողովրդին ո՞վ պիտի պահի։ Այո։ 300 մարդ պահելը հեշտ է այսօրվա օրը։ Բա ես չգիտեմ, որ այդ բոլորը դուք մեզ համար եք անում, հո ձեզ համար չեք անում։ Տո ազգիս համար էլ որ չանեմ, բա ում համար անեմ։ Հա։ Չէ։ Կառավարությունում էլ չկա, չգիտեմ, բջջայինն էլ չի պատասխանում։ Երևի պրեզիդենտի մոտ է։ Հա, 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 շատ լավ, հա, եղա։ Ու ազգիս համար էլ չանեմ, ում համար անեմ։ Մի հարց կարելի է։ Ասա։ Չէ, եթե Եթե մեթե չկա, ասա։ Ուրեմն կարելի է։ Ասեցի, հա։ Ներեցեք, այնտեղ պայմանները ո՞նց են, որ ես գնամ նստեմ։ Ինչի համար ես հարցնում, այ տղա։ Կարող է պատահի քեզ համար էլ վատ լինի։ Հո քո տեղը չես նստում, որ վատ լինի, իմ տեղն ես նստում։ Եթե քո տնից լավ չլինի, վատ չի լինի։ Չէ, դե առաջին անգամ եմ նստում, դրա համար եմ ասում։ Ներեցեք։ Բանտում մի օր ես նստելու։ Ո՞ր։ Մնացած օրերին տեղափոխելու են հիվանդանոց, էդ էլ ասեմ, որ իմանաս։ Ինչ հիվանդանոց։ Բանտի էլ որ։ Բայց ես հիվանդ չեմ։ 50 կաս։ Անց եմ։ Բա էլ ո՞նց ես ասում, հիվանդ չէ։ Չէ, լեղապարկս վատ էր, հանեցի։ Այսօր լեղապարկդ են հանել, վաղը մյուս օր էլ ուրիշ բան կհանեն։ Հա, մենք մեզնից ձեռք քաշած ապրում ենք։ Ով որ 50-ից հետո կասի լավ եմ, չհավատաս։ Ուրեմն ինքն իրենից էլ տեղեկություն չունի։ Դու ինչ գիտես, առողջ ես, հիվանդ ես, իրեն կքննեն, կասեն։ Բարո ջան, այնտեղ պայմաններն են լավ։ Դրա համար պիտի պառկես։ Առողջ հիվանդ հարցնող չկա։ Կարելի է մի հարց։ Ասա։ Եթե մի օր պետք է նստեմ բանտում, մնացած օրերը բանտի հիվանդանոցում պառկելու եմ։ Այդ մեկ օրվա համար 100 դոլար պիտի ստանամ, ախր ինձ թվում է անիմաստ է։ Լսի, նստած կլինես թե պառկած, դու քո օրական 100 դոլարը պիտի ստանաս, ոնց որ կարգն է։ Ո՞նց։ Բանտի հիվանդանոցն էլ է բանտ, ինչի՞ է մտքովդ ուրիշ բան ասում։ Չէ, ուրիշ բան չի ասում։ Ես չգիտեի, որ բանտի հիվանդանոցն էլ է բանտ հաշվում։ Ոչինչ, կնստես, կիմանաս։ Առ, Դա ինչ էս էլ վերցրու դիր գրպանս։ Ինչի՞ համար եք տալիս։ Վերցրու կասեմ։ Բայց ես դեռ չեմ նստել։ Կապ չունի, այ տղա, տվողից հիմա վերցնում են, էլ չեն հարցնում։ Ախր ես ձեզանից ո՞նց վերցնեմ, է։ Իմ տեղն ես նստելու, բա ումից վերցնես։ Հարմար է։ Հա, շատ երկարացնիր, Կարո, հա։ Տնեցիներին կտաս։ Եթե պետք լինի, հետո էլի կավելացնեմ։ Չէ, չէ, պետք չի, պետք չի լինի, չէ, չէ։ Չի իմացվի։ Բա քեզ թվում է, այդ ամեն ինչը հենց այնպես ինքն իրեն է լինում։ Եթե չեն թողնում, որ մարդը արդար աշխատի, մի բան պիտի անի, որ տակից դուրս գա։ Մարդիկ ընտանիք են պահում։ Ազգը հո չի կործանվելու դրանց պատճառով։ Մի րոպե։ Կարո, մերոնցից մեկնումեկը պիտի գնար նստեր։ Ինչքան գցեցի, բռնեցի, քեզնից հարմար մարդ չգտա։ Շնորհակալ եմ։ Մի րոպե։ Էդ որ ասում են օրենք չկա, բան չկա, սխալ են ասում, չհավատաս։ Մի րոպե։ Որ չլիներ, դու իմ փոխարեն ի՞նչի պիտի գնայիր նստեիր։ Ներեցեք, իսկ եթե չնստեմ։ Էս ինչ ասում։ Հա, օրինակի համար եմ ասում, եթե չնստեմ։ Լսի, Կարո, Հա։ թե Կարապետ։ Ոնց կուզեք։ Էս գործը առանց նախնական կալանքի չի լինում։ Մարդկանց հետ խոսել եմ, որ ասում եմ։ Կգնաս, մի առ ժամանակ տնեցիների երեսը չես տեսնում։ Ո՞ւ։ Ահա, ներվերդ կհանգստացնես, դուրս կգաս, ինչ է եղել որ։ Լինի չես ուզում նստես։ Հա։ Ուզում եմ։ Բա որ ուզում ես, ինչի համար ես այդպիսի բան հարցնում։ Էնպես եմ ասում։ Հենց էնպես ոչ մի բան էլ մի ասա։ Ինչքան շուտ նստես, այնքան շուտ դուրս կգաս։ Քիչ է մնում գործերս թողնեմ, ես քո փոխարեն գնամ նստեմ։ Իսկ չի լինի ինձ մի քիչ ուշ տանեն նստեցնեն, անհետաձգելի գործեր ունեմ։ Սրանից մեծ գործ, տուն-տուն ենք խաղում այ տղա։ Լսի, Կարո, թե Կարապետ։ Ոնց կուզեք։ Զգուշացնում եմ, վերջին րոպեին ինձ փաստի առաջ չկանգնեցնես, ճակատագրիդ հետ չխաղաս, արա։ Ներեցեք, մի հարց կարելի է։ Ասա։ Իսկ ես ինչքան եմ նստելու։ Ինչ իմանամ, դու դեռ չնստած, հիմա էլ դուրս գալու մասին մտածեցիր, եղա։ Եթե քեզ հարմար չի, ասա ուրիշին ասես։ Չէ, չէ, բայց այդ գործը դատարան չի մտնելու։ Մտնում է, թող մտնի։ Ոնց մտնի, այնպես էլ դուրս կգա։ Եթե մտքիդ ուրիշ բան կա, էդ ասա։ Չէ, չէ, վիրավորում եք։ Իսկ ինձ ե՞րբ են տանելու, նստեցնելու։ Ես ինչ իմանամ, կարող է հենց հիմա էլ գան։ Բռնեն տանեն։ Ում, ի՞նձ։ Հա, բարելում։ Հենց հիմա։ Հիմա չլինի, թող կես ժամից լինի, մի ժամից լինի։ Շուտ թե ուշ պիտի գան տանեն, թե չէ։ Ո՞ւր տանեն։ Որ տանեն, ուր են տանում, տանեն նստեցնեն։ Ո՞ւմ տանեն։ Ես տանեն, այդ բա, մինչև հիմա ինչի մասին էինք խոսում։ Էդ ուր։ Գնամ, որ չգան։ Հիմա չեկան, հետո կգան։ Հետո ե՞րբ։ Ու դա էլ ես պիտի իմանամ, ինչ հետաքրքիր տղա ես, այդ տղա։ Եթե չես ուզում գան, Կարո ջան, այդքան դռան կողմը մի նայ, արի Չէ, չէ, չեմ նայում, արի չեմ նստի, նայում։ նստի, նստի։ Ես նստած եմ։ Նստած չես, այդ տղա կանգնած ես, արի նստի։ Նստի, Կարո ջան, նստի։ Բա, էս ինչի է նշանում։ Դու մի անհանգստաց, իրենք իրենց գալու ժամը գիտեն, Կարո ջան։ Հա։ Որ տանեն ինձ ինչ են անելու։ Հարցաքննելու են, ինչ են անելու։ Կարող է այդ հարցաքննելիս ինձ վրա ուժ գործադրեն։ Դե գործադրում են, թող գործադրեն։ Ինչ գիտես, որ ինչ ասեն։ Ո՞նց։ Բա որ չհավատան։ Պարզ չի, որ չեն հավատալու, կամ ինչի պիտի հավատան, այդ բա։ Էդ ուր։ Գնամ, որ չգան։ Դու էստեղ չեկան, տունդ կգան, ավելի լավ չի տան էստեղից տանեն, որ տնեցիները իզուր չանհանգստանան։ Չէ, խնդրում եմ, չեն հանգստանա, խնդրում եմ, ասեք թող գան տնից։ Այ, այ, ինչ հետաքրքիր մարդ ես, այ Կարո ջան, իմ ուզելով ոչինչ, կարող է տնից չտանեն, կարող է դուրս գաս փողոց, ջրի կաշ չէ, փողոցից բռնեն տանեն, կամ տրանսպորտ նստես, տրանսպորտից իջեցնեն տանեն, դա ինչ հարց է, որ դրա վրա ուշադրություն ես դարձնում։ Կարևորը այն է, որ դու նախօրոք գիտես, քեզ պիտի բռնեն, վատ չես զգա, ուրիշ բան է, չիմանաս, մի հատ Արի բան է իմանաս, բռնեն թե չիմանաս։ Չէ, չէ, խնդրում եմ, թող գան տնից տանեն, աղաչում եմ, ձեզ, թող գան տնից։ Չեմ նայում, ես չեմ նայում դռան կողմ, բայց ուզում եմ մերոնց զգուշացնեմ, որ չանհանգստանան։ Ինչի պիտի անհանգստանան, այ տղա, ինչ է եղել, որ անհանգստանան։ Դե ուզում եմ մերոնց տեսնեմ, հետո գնամ նստեմ։ Դու դեռ չնստած, հիմա էլ տնեցիներին կարոտեցիր, հեռա։ Հանգիստ նստի տեղդ։ Ես նստած եմ։ Նստած չես, կանգնած ես։ Դուռը թակում են։ Թակում են, թող թակեն։ Ո՞նց։ Ո՞վ իրավունք ունի առանց իմ թույլտվության ներս մտնի։ Դուռը թակում են։ Կարո։ Այդ բան է։ Դուռը թակում են։ Կարապետ։ Կարո։ Դուռը թակում են։ Կարապետ, սպասի։ Կարո։ Կարո։ Կարապետ, սպասի։ Կարո, ուր ես։ Էս ինչ նորություն էր։ Նրան ինչու պիտի նստեցնեն։ Ես ինչ իմանամ։ Այ Երժիկ։ Հա, կարող է պատահել։ Մտքին ուրիշ բան է եղել, որ ասել է գիշերը տուն չեմ գա։ Բա ուր պիտի գնա, որ տուն չգա։ Բարձր, դրանց քոքը կտրվի։ Բաց, ուրեմն իզուր տեղ այսքան լաց եղա։ Չէ, հապերի, կիմանաս, հետո հիմա լաց կլինի։ Էհ, չեմ հավատում, այ մամ, դու ինչու այդ բանն ասեցիր։ Ա, Վերժիկ, ես ընդհանրապես եմ ասում։ Էդ տեսակ տղամարդ չկա, որ կնոջը չդավաճանի։ Ի՞նչ։ Հա, մեկին իմացում է, մեկին չիմացում։ Լավ էլի, մամ։ Չէ, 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 ես Կարոյի մասին չեմ ասում։ Հա, քո խմած չէ։ Այ մամ, Կարոն երբ է այդպես խմում։ Մամ! Մամա! Այ, արի Գայուշ ջան! Արի, Գայուշ ջան! Արի, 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 Գայուշ ջան, նստի, Գայուշ Հերթով։ Հերթով լաց եղեք, Աստված սիրեք։ Կարոն զանգեց, ասաց, եթե գիշերը տուն չգամ, ասաց, չանհանգստանա։ Ասաց, ինձ նստեցնում է։ Է, հա, մեր տունն էլ է զանգահարել, դրա համար են Գայուշի հետ վեր կացել եկել։ Բայց իմացեք, հաստատ նստեցնում են, նոր ձեզ կոտորեն։ Մինչև գիշեր, էհե, դեռ ահագին ժամանակ կա։ Գայուշ, դու սկս։ Ինչու ես ինձ ասում, իրեն չես ասում, հա? Իրեն չես ասում, չէ՞։ Ասող ես, իրեն չես ասում, ինչ։ Ամուսնու հետ այդպես կխոսես։ Իմ կինը դու ես, քեզ եմ ասում։ Նրան էլ մի ասա, թող Գայուշս լաց լինի, հանգստանա։ Հա, հորս նստեցնում են, լաց չլինեմ, հա, լաց չլինեմ։ Գայուշ։ Չէ։ Ես չէ։ Յա, մի լաց լինել է մնացել, դա էլ եք արգելում։ Իմ աներոջ ես ձեզանից պակաս եմ սիրում, որ լաց չեմ լինում։ Ինչ գիտի, որ նստեցնում են։ Կարող է չեն նստեցնում։ Ես էլ եմ ասում, ինչ անել կարամ, որ նստեցնեն, հա, գլուխը չի մտնում։ Հենց էդ էլ, ես էլ եմ մնացել զարմացած։ Ուր է, ինչ է, ուր է, հա, ուր է հայրը, ինչ է պատահել, հա, ինչ է եղել։ Այ մարդ, դրսում մարդիկ հավաքվել ձեր լուսամուտին են նայում։ Նայում են, թող նայեն։ Հա, բայց ինչ է եղել, հա, ինչ է եղել։ Է, Լիպո, իրենք չեն ասում, գոնե դու ասա, հա։ Է, գիտի որ ասի, ինչ գիտես, հա։ Աներս զանգահարել է, ասել է, եթե գիշերը չգամ, չանհանգստանաք։ Է, հա, բա հիմա ժամը քանիսն է, որ անհանգստանում եմ։ Չէ, ասել է, ինձ նստեցնում են։ Հա։ Ոնց է, ոնց է նստեցնում։ Սպասի, ուրեմն շենքում խելքը գլխին մի մարդ կար, նրան էլ բռնեն նստեցնեն։ Չէ, չեմ հավատում, չեմ հավատում։ Է, հավատալու բան է, որ հավատաք։ Ով է հավատում, ես էլ չեմ հավատում։ Հա, բայց ինչ է արել, ինչի համար։ Չի ասել։ Է, ամենայն դեպս մի բան եղել է, չէ՞ որ զանգահարել է, է։ Հա, եթե մի բան չլիներ, ինչու պիտի զանգահարել Կարոն։ Հա։ Ոյ, ոյ, փեսա ջան, իմ գառնուկ, իմ հարսնի փեսան։ Ոյ, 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 ոյ։ Չէ, ես կգնամ, դրանց գլխին էս ջոյի կբերեմ որ։ Հորս կարոտել եմ, մամա ջան։ Ոյ, Կարո ջան։ Յա! Եկավ, Կարոն, Կարոն, եկավ, Տեսար, բա որ ասում էի։ Է, դու ես պակաս։ Ես էի բռնել։ Իմ։ Յա, գլխների ձեռ ենք քաշել։ Ասում էի, չէ, որ իզուր եք ձեզ կոտորում։ Բա, բռնեցին, հետո իրի բաց թողեցին։ Է, եթե պիտի բռնեին, ինչի պիտի բաց թողնեին, չէ։ Հա, Գերասիմ, Կարո ջան, բա որ չէին նստեցնելու։ Ինչ էի զանգել, ասա թե նստեցնում են։ Հա, ինչի։ Հա։ Հիմա էլ եմ ասում, խնդրեմ։ Ինչ։ Յա։ Մամա, մամա, մի հատ դուր ես եմ նայում։ Վայ, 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 դոլար, դոլար։ Գերասիմ, իսկական։ Չէ, անիսկական։ Դոլար էլի, դոլար։ Դոլար էլ ինչ տեսակ է լինում։ Հա, դոլար է, բա ինչ է դոլար էլի։ Ջրի նոր հարյուրավորներ են։ Ոնց որ ձեր դիպած չլինի։ Այ փող։ Իսկի չի դիպած։ Այ դոլար, այ մաքուր փող։ Ա, ձեռք ես տալիս, զգում ես էլի, որ իսկական դոլար է։ Բայց հետաքրքիր է, մարդ իմանա, դրանք ինչ տեսակ թղթի վրա են տպում, որ այդպես աշխարհն առել են, հա։ Լավ, չեմ հասկանում, մենք այդ թղթից չունենք։ Որտեղից։ Եթե ունենայինք, մենք էլ կտպեինք էլի։ Դե, դե, ասա, դրա եղածն ինչ է, որ չունենք, դե, դե, թուղթ չի։ Չէ, ամեն թուղթ թուղթ չի։ Թուղթ կա, թուղթ է, թուղթ էլ կա, դոլար է։ Չէ, Լիպո, հարցը մենակ թուղթը չի։ Տպելու ձևն էլ պիտի իմանաս, Լիպո։ Ո՞նց։ Մա, հավաքի հանկարծ մարդ ներս չմտնի, Հա, սոված է մարդ։ Մտնում է, մտնել, գողություն ենք արել, մեր դոլարները, չէ՞։ Նստի, նստի, Մամա, հաշվեցի, ինչքան է։ 1000։ 1000։ 10 հատ հարյուրանոց։ Կարո ջան, 1000 է։ Ինչ իմանամ, չեմ հաշվել։ Ես հաշվեցի։ Հա, Կարո ջան, բա քեզ այդքան փող որտեղից։ Վաղինակիչը տվեց։ Վաղինակիչն ո՞վ է։ Մեր գլխավոր տնօրենը, իրեն տանց հայրո են ասում։ Տանց հայրո, Վաղինակիչս ո՞րն է։ Հոր անունը որ Վաղինակ է, բա ինչ ասեմ։ Այ մարդ, ասա, աշխատող մարդկանց ինչի եք մականուններ կպցնում, հա։ Դրանց մեղքը ո՞րն է, ես չեմ հասկանում։ Ի, Գերասիմ, հիմա դրա ժամանակն է։ Կարո ջան, Կարո ջան, բանա ինչու պետք է քեզ այդքան փող տալ, հա։ Տվեց, որ գնամ նստեմ։ Որտեղ նստես։ Բանտ նստեմ։ Բանտ։ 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 Հա։ Ինչ բանտ։ Սովորական բանտ է։ Բանտ։ Հա, բանտ։ Լսեցի՞ք։ Խելքը թռցրել է այդ մարդը։ Կարո ջան։ Բանտ։ Հա։ Կարո ջան, դու ինչու պետք է գնաս բանտ նստես։ Դու ինչու պիտի նստես։ Նա չգիտի իր գլխի գալիքը, որ քեզ այդպիսի բան է ասել։ Այ ես երկու մատս կտանեմ ու կմտցնեմ այդ տանց հայրոյի աչքը։ Լավ էլի, մամ, լավ էլի, կապուշիկ, մի րոպե սուս մնա, թող տեսնենք Հա, այդ ինչ լսեցի։ ասի։ Ես սուս եմ, շատ չկցեք ինձ վրա։ Ախր չեք թողնում մարդը խոսի, բան իմանալ։ Այո, մի րոպե, թողեք ինձ, ես ասում եմ, ասա, թողնում եք, որ ասեմ։ Սուս եմ, ես մարդը ասում։ Ապրանք են անցկացրել։ Ապրանք։ Ինչ ապրանք։ Չգիտեմ, օրգաններից եկել են, մեզ մոտ են հայտնաբերել։ Որտեղից են անցկացրել։ Ասում չգիտեմ, որ իմանամ կասեմ էլի։ Ես մեռած եմ, որ թողնեմ փեսաս գնա նրա տեղը նստի։ Ով կթողնի որ։ Բայց ինչ կեղտոտ մարդ է, հա։ Սպասեք, դուռն էր։ Չէ, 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 չէ։ Բա ինչու ինձ թվաց։ Ես էլ ձայն լսեցի։ Հա։ Դու որտեղ լսեցի։ Մենք չլսեցինք, դու որտեղ լսեցի։ Եսի։ Գայուշ, արի գնա դուռը ներսից բանալիով փակի։ Բայց եթե դուռը չէր, ինչի՞ գնա։ Այ, գնա դուռը ներսից բանալիով փակի, էլի ասում եմ դրան։ Ախր ինչի համար փակի։ Այ, ինչի համար փակի դուռը։ Փակեցի, Մենք տանն ենք, ինչի պիտի փակի դուռը։ Ախր, Կարո ջան, ինչ ես արել, որ վախենաս, է։ Ճիշդ է, Ինչ Կարո։ ես արել։ Կարո։ Ուր է Կարոն։ Կարո։ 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 Ինչ։ Դուր չեկա, ուր գնաց։ Ուր գնաց։ Չէ, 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 չէ։ Ես բան չեմ արել։ Եթե արած լինեի, ոտքով կգնայի, կնստեի։ Ինքը պիտի նստի, ինքը։ Այդ դուռը որ զանգեն չբացեք։ Չէ, չենք բացի, Կարո ջան։ Որ ջարդեն են, փշրեն են, բացող չկա, հանգիստ ես։ Ախր Թագուհի Գրիգորևնա, չեք թողնում մարդը խոսի, բան։ Մի րոպե, Սոսյոնա, տեսեք, ես Այմա խոսեք։ Ասա, Կարո։ Կանչեց, ասաց, էս գործով մերոնցից մեկն ու մեկը անպայման պիտի գնան նստի։ Ո՞վ ասաց։ Տան հայրը։ Է, Կարո ջան, մեկն ու մեկը նստում է, թող նստի, դու ինչու պիտի գնաս։ Չէ, ասաց։ Ճիշտ ասում վերջիկը, դու ինչու պիտի նստես։ Ախր ասաց, ինչքան գցում բռնում եմ, տեսնում եմ, որ քեզանից հարմար մարդ չկա, որ գնա իմ տեղը նստի։ Այ քեզ բան։ Լիպո, ականջը բեր, ասել բեր։ Երաշի։ Բան ես ասում, բարձր ասա, մենք էլի բան այ։ Ականջին ասել ո՞րն է, անշնորհ։ Եթե ականջին ասելու բան էլի, լենեք ասել, էլի բարձր ասելու բան չի, ինչ ասել։ Բա, մի րոպե սուս մնա։ Կարո, Կարո ջան, մի րոպե։ Կարո ջան, որ ինքը ասաց, դու ինչ ասացիր։ Հա։ Ասացի, ախր ես ինչ եմ արել, որ գնամ նստեմ։ Ապրես, ինքը ինչ ասեց։ Ասաց, դու չես արել, ես եմ արել, ինչ տարբերություն։ Յա, յա։ Տարբերություն չկա, թող ինքը գնա նստի, քեզ ինչու է ուղարկում։ Չէ, ախր ասաց, եթե ես գնամ նստեմ, բա այս ժողովրդին ով պիտի պահի։ 300 մարդ է աշխատում ձեռքիս տակին, ազգի մասին պիտի մտածենք, թե չէ։ Թող ազգանուն չտան դրան։ Դուք եք ազգի մասին մտածում, դուք, դուք ազգի մասին չեք մտածում, դուք ձեր մասին եք մտածում, ձեր։ Այո, այո։ Ախր դուք ոնց դարձաք է, ոնց դարձաք մեր տան տերերը։ Չէ, ես գնում եմ։ Ուր եմ։ Ուր ես գնում։ Գնում եմ այդ սրիկայի ականջին մի քանի քաղցր խոսք ասեմ կամ։ Այ մարդ, չես խայտառակելու, այ չես խայտառակելու։ Չէ, իրեն եմ խայտառակելու։ Ես գնում եմ։ Չէ, Թագուշիկ, Թագուշիկ, միտք չունի։ Այո, ես շատ լավ գիտեմ, ունի թե չունի։ Եթե դու չես գնում, ես էլ չգնամ, բա ով գնա։ Էս տանը մի տղամարդ չկա։ Շնորհակալ եմ։ Խնդրում եմ, իմ գործին ոչ մեկդ մի խառնվեք։ Չէ, ես գնում եմ։ Մինչև վերջ լսեք, հետո։ Մենակ այդ 1000 դոլարը չի։ Ասաց, նստածդ օրվա, ամեն օրվա դիմաց 100 դոլար կստանաս։ 100 դոլար։ Հա։ Օրը։ Հա։ Մասին։ Օրը 100։ Մի րոպե, Գերասիմ, Կարո ջան, օրը 100 դոլար։ Դոլար։ Հա, հա, դոլար։ Մասին։ Մաքուր 100։ Հա, ասացի։ Ինչքան նստես։ Հա։ Կտա։ Որ նստեմ, կտա։ Դոլար։ Էդ էր պակաս, որ նստես։ Բա ես որտեղ եմ, որտեղ եմ, որ դու գնաս նստես։ Այ մարդ, ինչ է արել, որ նստի, դե սրից ենք անում էլի։ Հա, Գերաս օրինակի համար է ասում։ Հա, բա էլ ինչի։ Հիմա նրա ասելով, եթե մարդ 10 տարի նստի, ուրեմն 10 տարի անընդհատ օրը 100 դոլար շրխկացնելով պիտի դնի գրպանը, հա, էհե, այդ քանի հարյուր հազար դոլար կանի։ Ասեմ, ասեմ։ Բայց ինչի համար ասես։ Ասեմ, ասեմ։ Օքեյ, բան կտաք, բան կտաք, մի բաժակ սուրճ կիմանաս, որ ասես կամ էլ, ինչ։ Հաշվով մի բան չի, մի տարին 100,000 դոլար, երկու տարին 200,000 դոլար, երեք տարին 300,000 դոլար, չորս տարին 400,000։ Սխալ ես հաշվում, սխալ։ Ինչու ես պակասեցնում, հա? Ինչու՞։ Կարո ջան, տարի, քանի օր ունի։ Նայած տարի։ Տարի 365 օր չունի։ Հիմի, եթե ճիշտ հաշվես, օր չկորցնես, այդ կանի, ասեմ, կանի, պոհ, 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 այդ տվեց միլիոններ։ իմացավ։ Վերջացրեք, ես չեմ ուզում միլիոնատեր դառնալ։ Ուզես էլ չես դառնա։ Մարդ կա, որ չուզի։ Հա։ Էդ որ հաշվեցիք, դոլարով հաշվեցիք, թե դրամով։ Այ Թաքուշիկյան, հիմի ով է դրամով բան հաշվում, դոլար, դոլար, դրամ, չէ, հա։ Նայեցրիք, այդ որտեղից այդքան փող, որ ամեն օր 100 դոլար տա, 10 տարի շարունակ։ Լավ էլ կտա, իրեն է թվում է, թե պիտի հավատա։ Այ մարդ, հիմա դա մեզ վերաբերում է, մեզ վերաբերում է դա հիմա։ Կարո շատ ճիշտ է ասում, հիմա դա մեզ վերաբերում է։ Հո չի ասել, պիտի գնաս 10 տարի նստես, որ դուք էլ խոսում եք առանց իմանալու։ Դա ինչ ասում։ Դե ասաց, մի երկու շաբաթ կնստես, դուրս կգաս։ Մի օր էլ չես նստի։ Լավ, էլի, վերջի, լավ, էլի։ Մի ժամ էլ չես նստի, կես ժամ էլ չես նստի։ Բայց որտեղ եմ, որտեղ եմ, որ դու նստես։ Չէ, եթե երկու շաբաթ է ասել, կտա։ Էդ ինչքան է անում, որ չտա, ինչ է անում։ Մի օրը 100 դոլար, երկու օրը 200, երեք օրը 300։ Գայուշ, ամուսնուդ հավաքի։ Դա չի հաշվում։ Սպասեք։ Դուրներ։ Վիրավորվում է։ Վիրավորվում է։ Իզուր, Կարոյան, ցավը տալեմ, հարևան ջան, բա ես առանց քեզ մի օր կմնամ այս շենքում։ Էլի մամի է, Կարոյան, ցավը տալեմ։ Գերասիմ, Լիպո, էդ չհաշվեց։ Չեմ հաշվում, արդեն հաշվել պրծել եմ։ Այո, հաշվել ես, Լիպո, բայց սխալ ես։ 1200։ Սխալ է։ Սխալ ես հաշվել։ Երկու շաբաթը օրական 100 դոլարով 1200 չի անում։ Ես ինչ եմ, ես ինչ եմ խոսում, ես ինչ եմ։ Այդ շաբաթը քանի օր ունի։ 6։ Յա, 6, 6, 6, որ օրվանից, Լիպո։ Բա այդ կիրակի օրերը չես հաշվում։ Կիրակին հանգստյան օր է։ Կապ չունի, Լիպո։ Հիմա, եթե շաբաթը 7 օր ունի, բա երկու շաբաթը քանի օր ունի։ 14։ Դե հաշվի։ Ճիշտ է, ներողություն։ Սխալվեցի։ 1400։ Ապրես, բա էլ են 200 դոլարը ինչի գնար օրը ցերեկով կոչես, ճիշտ չեմ ասում, Թաքուջիկ ջան։ Է, գնայ։ Ասեք։ Դուրն է։ Չէ, բա, բայց վախենում ես նստելու։ Ինչու պիտի վախենա, է։ Նա մարդ է, հոգի չի որ վախենա։ Ես այսու տեղ ենք դրել։ Եթե պետք լինի, ես կգնամ կնստեմ աներոջս տեղը։ Մի րոպե, ես մենակ մարդ եմ։ Օրինակ ինձ համար ինչ տարբերություն, իմ տան եմ նստած, թե բանտում։ Առանց էդ էլ իզուր ժամանակ եմ կորցնում էլի։ Իզուր տեղը ես առաջ մի գցի։ Կարո։ Հա։ Կարո ջան, բայց ես քեզ վրա զարմանում եմ։ Ինչ։ Դու գիտեիր, չէ, որ չես նստում։ Այդ 1000 դոլարն ինչու վերցրեցիր։ Չվերցրեցի, զորով խցկեց գրպանս։ Իմ բնավորությունը չգիտես, մեկն ինձ լավություն անում, ձեռքը կրակն եմ ընկնում։ Ինչ արել է դա։ Ինչ արել լավություն, ինչ արել։ Այդքան շուտ մոռացար։ Կարո, Հա, հա։ Կարո, ես հին մարդ եմ։ Հին մարդ եմ ես, դու ինձ լսի։ Պիտի թույլ չտաս, որ ամեն մարդ քեզ լավություն անի։ Հա։ Հա, բայց դրա համար է արել, որ գնաս իր փոխարեն նստես։ Հա, չէ։ Հանեիր, գցեիր, հանեիր, գցեիր իրեն, ասեիր, չեմ ուզում, առ քեզ լինի։ Բայց եթե չգնամ նստեմ, աշխատանքից կհանի։ Դե հանում է, թող հանի։ Բա ոնց կապրենք։ Այդ ուրիշները ոնց են ապրում։ Ապրում են որ։ Ներողություն, ես մոռացա մի բան էլ հարցնել։ Հա։ Այդ օրական 100 դոլարն էլ են մտնում 1000-ի մեջ։ Չէ, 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 1000-ի հետ դա կապ չունի։ Կապ չունի։ Այդ 1000-ին ինքն ասաց, եթե պետք լինի, հետո էլի կավելացնի։ Երբ հետո։ Ինչ է նշանակում հետո, այ քեզ բան, հետո։ Հարցրեցի։ Չէ։ Բա ինչու չհարցրեցի։ Լավ, էլի թափել։ Այ մամ, եթե գիտեր, որ չի նստելու, ինչու պիտի հարցներ։ Հետո նրա ավելացնելը մեզ պետք չի, չենք ուզում։ Հարցնել ուզել չուզելը չի, է։ Եթե գիտեր, որ 1000 դոլարը քիչ է, պիտի ավելացներ։ Չէ, չի ավելացնի։ Չէ, չի ավելացնի։ Ախր եթե չեմ նստելու, ինչ Ինչի համար ավելացնի, հա։ Ինչու։ Հա։ Մարդ չունի, մարդ չունի։ Նա, մարդ։ Լավ, էլի։ Մարդ չի ասել։ Լավ, էլի, Թագուհի, մարդ։ լավ, էլի։ Ինչ ես խոսում, այ մամ։ Ինչ դոլար, ինչ բան, ինձ իմ ամուսինն է պետք, էլի ասեմ։ Ապրես, ապրես։ Այ մարդ, հանգստացեք։ Նա ոչ չի ասել, պիտի գնաս այդքան տարի նստես։ Ասում է, մի օր բանտում կնստես, մնացած օրերը բանտի հիվանդանոցում պառկելու ես։ Տեսեք, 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 հիմա էլ առողջ մարդուն հիվանդանոց է գցում։ Լավ, ես դրա ճաշը այնպես եփեմ, այնպես եփեմ, որ ուտի, ուտի չկշտանա։ Կարո ջան, բայց ասեիր, որ քո լեղապարկը հանված է։ Սպասի, Կարո, եթե մի օր էի նստել, ուրեմն եղած չեղածը 100 դոլար պիտի ստանայի։ Չէ, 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 Գերասիմ, ասած, այդ բանտի հիվանդանոցներ է բանտ համարվում, դա դրանց մեջ տարբերություն չկա։ Հա, իհարկե։ Ասեք, դուրը, հա, դուրը, հա, Մի րոպե։ Սպասեք։ Դուրը չէ։ Չէ, վերևից է։ Հազար անգամ ասել եմ, այ կին, որ դրսից գալիս ես, կոշիկներդ փոխիր։ Մագդալինա! Կոշիկներդ փոխիր։ Խլացել ես, չես լսում։ Այնպես խլանաս, որ ես չմնամ։ Մագդալինա! Շատ իմ տանը կամը հաց խոսեմ։ Ուզեմ կխոսեմ, ուզեմ չեմ խոսի, ուզեմ կերգեմ, ուզեմ չեմ երգի, ուզեմ կպարեմ, ուզեմ չեմ պարի։ Թելո, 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 աման, աման, թելո, թելո։ Իմ սրտի ծայրում է գնում, դու քեզ համար այստեղ համերգ ես տալիս։ Էռնեք քո տիրոջը։ Ես էլ քո տիրոջը։ Զանգահարել ասել ես, որ գիշերը տուն չես գա։ Եկել ես ուրախանում ենք, վատ ենք անում։ Կարող ես վաղվանից աշխատանքի էլ չգնալ։ Այդ 1000 դոլարը մեզ բավական է։ Լադեսը տուր այդ փողերը։ Մենք կխմենք։ Տուր այստեղ։ Ինչը։ Տուր ասում։ Սպասեք, դուռն է։ Չեմ ուզում։ Դուռը։ Հա, դուռը։ Լավ, էլի, մամ։ Չէ, գրած կգամ, դուռը չէր, վերևից էր։ Մագդալինա! Կոշիկները չփոխեցի։ Որ վերև եմ բարձրացել, գիտես չէ՞ քեզ ինչ կանեմ։ Մագդալինա! Վերոցդ էլի բռնեց։ Ոյ, այնպես բռնի, որ ես իմանամ։ Մագդալինա! Հեռախոսն է, չվերցնեք։ Ինձ են ուզում։ Կարո, բայց ինչ իմացար, որ քեզ են ուզում։ Ինձ են ուզում հաստատ։ Ստուգում են տանն եմ, թե տանը չեմ։ Չմոտենաք։ Վերջոս տանը չի։ Չմոտենաք։ Հենց ասի տանը չի, կիմանան, որ տանն է։ Գան իմ ետևից կտանեն։ Բայց Կարո ջան, ախր կարող է պատահել ուրիշ մարդ լինի։ Չէ։ Պապ, պապ, կարող է լրիվ ուրիշ մարդ է, պապ ջան։ Դուռը բաց արա, ուրիշ մարդ էսքան չի կարող զանգել։ Բանալին տուր էստեղ։ Դու թշնամին ես։ Տուր ասում Կարո, երեխու չկպնես։ Կարո, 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 հետ արի, հետ արի, Կարո։ Ալո, Կարո, Կարապետ։ Ինչի լարվաճանոց։ Նա չէ՞ որ եք զանգ տալիս, նոր զանգահարեք։ Հիմարը դու ես ապուշ։ Լիրբներ ես դու։ Օծներ ես դու։ Յուրսաներ ես դու։ Կարիճներ ես դու։ Ապուշներ ես դու։ Ընդունարանում երկու համբալ հասել էին իրար վրա, եկա քշեցի։ Հա դե լսել եմ, որ մերոնցից մեկն ու մեկը պիտի գնա օրական 100 դոլարով նստի, ամեն մեկն ուզում է ինքը նստի։ Հա դե դոլարի անուն են լսել, պարզ չի։ Չէ, օֆիսում չէի։ Ոստիկանություն են զանգել, մի ախմախի մեկն էլ եկել ընդունարանում նստել, իր արևին արձանագրություն ա գրել։ Հա։ Հա, գնացի։ Ահագին սոված ժողովուրդ էր հավաքվել։ Ձեռի հետ մի երկու խոսք ասեցի, ծափ տվեցին։ Էլ չմնացի, եկա այս գործով։ Հա, բաժանեցի, հա, հա, բոլորին, հա, ցուցակով, հա։ Եղավ, հա, շատ լավ, հա։ Լսում եմ։ Արի տեսնեմ ինչ ես ասում։ Արձանագրությունը։ Պետք չի։ Լսում եմ։ Ձեռքդ իջեցրու։ Ինչ ես լսում։ Ինչ որ կասեք։ Ոչ մի բան էլ չեմ ասում, ազատ ես, գնա։ Իսկ կարելի է, Ինչը։ Որ ես ինձ դնեմ ձեր տրամադրության տակ։ Դնես որ ինչ անեմ։ Եթե կարելի է, ես գնամ նստեմ։ Տղա, խելքդ հացի հետ ես կերել։ Էն փսլնքոտներին քշեցի, հիմա էլ դու։ Չէ, բայց Ձեռքդ իջեցրու, ինչ ա խոսում։ Լսում եմ։ Դու եկել ես այստեղ կարգ ու կանոն պաշտպանես, թե քո անձնական հարցերը լուծես։ Ճիշտ այդպես։ Ձեռքդ իջեցրու։ Չի էլ ամաչում։ Ամաչում եմ։ Հաստիքս կրճատում եմ։ Գնա կրճատողին ասա, ինձ ես ասում որ ինչ։ Կինս հղի է։ Խնդրում եմ ընդառաջեք, Վաղինակիչ։ Ինչ կապ ունի, հա։ Ես մեղք ունեմ, որ կինդ հղի է։ Չէ, բայց Ինչ ա խոսում, ձեռքդ իջեցրու։ Ոստիկանը կգնա կնստի, որ դու ես ուզում նստես։ Համազգեստիցը տամաչի, համազգեստիցը։ Ստիպված եմ, դրա համար եմ ասում, Վաղինակիչ։ Եթե հղի է, ասեմ հղի չէ։ Չէիր կարողանալու երեխա պահեիր, այդ անմեղ կնոջը չհղիացնեիր, սրիկա։ Այն ժամանակ կրճատման տակ չէի, հիմա են գցել կրճատման տակ։ Արի, արի մոտ արի։ Լսում եմ։ Ձեռքդ իջեցրու։ Առ, թող կինդ բարով խերով ծննդաբերի, ես իմ աչքալուսանքը տվեցի, գնա։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Է, դուր արա։ Բայց Վաղինակիչ։ Գնա էլ էս կողմերում չերևաս, վագոնները վրայից կտորեմ։ Այ քեզ բան։ Խոր։ Մեկն ա։ Երկուշաբթի ձեր հմայքն անդիմադրելի կլինի, երեքշաբթի փորձեք հակասել, փորձեք խուսափել հակամարտություններից և դուք ամբողջովին լցված կլինեք ստեղծագործական էներգիայով։ Չորեքշաբթին բարեհաջող է ուղևորությունների և դատական հարցերի համար։ Հինգշաբթին հակասական օր է, ուրբաթ փոփոխություններ են սպասվում ստեղծագործական ճակատում։ Շաբաթ կրկին հնարավորություն կստեղծվի գործարքի մեջ մտնել, որից դուք մեկ անգամ արդեն հրաժարվել եք։ Կիրակի դեպի պահանջում է հավատալ և սպասել, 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 սպասել լավ փոփոխությունների։ Է, հետո։ Ուղիղ ժամը 1-ն է։ Էլի թող մեկը լինի։ Վաղինակիչ, դուք չեք ասել, որ ամեն օր ուղիղ ժամը 1-ին գամ և աստղագուշակը կարդամ։ Հա, ասել եմ։ Բայց դու քո կարդացածից բան հասկացա՞ր։ Վրա ես տալիս մի գլուխ, որ ինչ։ Ավելի լավ է երգի։ Երգի, երգի։ Ձմեռն եկավ, ձյուն չի գա, ճամփեն կաշեն, տուն չի գա, մարդու դարդաժար կանես, մենակ աչքիս քուն չի գա։ Անջիգյար, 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 անջիգյար։ Հա։ Հա, գնացի։ Երկու տեղ։ Տվեցի, որ ինքն էլ իրենց տա։ Սպասի, այ աղջիկ։ Այ աղջիկ, սուր։ Հա, հա, տվեց, հա, եղա։ Ալո, հա։ Ինչ։ Չէ, գնով չէ։ Այ աղջիկ, սպասի։ Այ աղջիկ, սուր։ Ալո։ Ասում եմ, էդ գնով չէ։ Կէժանացնեն, ուզած թե չուզած։ Ինչ, անհնարին բան չկա։ Հա, եղա։ Ասա։ Չէ, դեռ ժամանակ կա։ Ես քեզ կզանգեմ, հա։ Հա, էլի նույն տեղը, հա, 7-ին, ձորը։ Հա, եղա։ Վաղինակ։ Հա։ Կարդամ։ Չէ, էդ էլ պահի, հետո կկարդաս։ Անջիգյար, անջիգյար։ Հա։ Չէ, ասում եմ, կզանգեմ։ Ինչը։ Հա, նայել եմ։ Մերսեդեսիս մեջ չկա։ Ջիպի մեջ։ Ջիպի մեջ։ Ջիպի մեջ էլ չկա։ Ասում եմ, ջիպի մեջ էլ չկա լիֆը։ Վախենում ես գտնեն տանեն մարդու, դա։ Դե որ չէ, ինչի համար ես անհանգստանում։ Ահա, մեկի տեղը 100 հատ կա։ Հա, լավ, հասկացանք, նույն տեղը, հա, 7-ին, ձորը։ Բարև ձեզ։ Բարև։ Անհարմար եմ զգում, որ ասեմ։ Անհարմար ես զգում, մի ասա։ Իմ անունը Լիպո է։ Է, թող Լիպո լինի, ինչ է խանգարում։ Ես Կարապետի փեսան եմ։ Ո՞ր Կարապետի։ Կարոյի, ձեր աշխատակից։ Յա։ Իմացա, փեսա, ասա։ Բարև ձեզ։ Բարևել ենք, ասա։ Նստի։ Խնդրում եմ, եթե հնարավոր է, ես գնամ նստեմ աներոջս տեղը։ Դուրս արի։ Լուրջ եմ ասում, ազնիվ խոսք։ Ես էլ եմ լուրջ ասում, դուրս արի։ Դուրս գամ, ուր գնամ։ Ուր ուզում ես գնա ալա։ Բայց ես գնալու տեղ չունեմ։ Է, ունեցի։ Ոնց ունենամ, որ չեմ աշխատում։ Աշխատի։ Ոնց աշխատեմ, որ աշխատելու տեղ չկա։ Թող լինի։ Ամոթ էլ է ասելը։ Կարմիր դիպլոմով եմ ավարտել, ոչ բառով։ Գույնը փոխի։ Ներեցեք, ինչի գույնը փոխեմ։ Դիպլոմի։ Արա, եկել ես այդ ամեն ինչը ինձ ես ասում, որի՞։ Բա ում ասեմ։ Ում ուզում ես ասա, գնա այդ կայսում արա։ Ամեն աստծո օր առավոտ շուտ դուրս եմ գալիս տնից, չգիտեմ, թե ուր գնամ։ Գժվում։ Մինչև մութն ընկնել եմ, հան եմ գալիս եմ ուշկա չրթելով։ Հետո իրիկունը հոգնած գալիս եմ տուն։ Քնում։ Առավոտը շուտ վեր կենում, գնում։ Հետո էլի գալիս եմ տուն։ Էլ գալիս ես, որ ինչ անես։ Իբր որ դրսում մնացի, ինչ պիտի անեմ։ Եկել եմ խնդրեմ, որ ես գնամ նստեմ աներոջս տեղը։ Ճիշտ ես արել, փեսան բա էլ ոնց ա լինի։ Ես փողոցները պարապ-սարապ կթափառեմ, լեղապարկը հանած աներս գնա նստի, բա իմ խիղճը ինձ չի տանջի։ Դու աներոջդ մասին չես մտածում, դու քո մասին ես մտածում, փեսա։ Ինչով երդվեմ, որ հավատաք։ Ոչ մի բանով։ Աներս աշխատում է, ես չեմ աշխատում։ Եթե ես էլ իմ մասին չմտածեմ, բա ով մտածի։ Այդ ասա, բա էլ ինչի համար ես ուրիշ բաներ ասում։ Բա ճիշտ չեմ ասում, Վաղինակիչ։ Ով որ ճիշտ ես ասում, ինչ, դու էստեղի աշխատող չես, անունը ինչ դնեմ, որ գնաս նստես։ Ես էստեղի աշխատող չեմ, աներս է էստեղի աշխատող։ Թողեք, թողեք, մի շաբաթ ինքը գնա նստի։ Մի շաբաթ էլ ես գնամ նստեմ։ Կինս էլ չի աշխատում։ Վեր կաց այ տղա, ամոթ ա։ Վեր կաց այ տղա։ Լեղապարկը հանած Քո հետ չէ։ Մեղապարկը հանած աներդ, գիտի՞ որ փեսան եկել ա մոտս էս գործով։ Դե երբ որ կիմանա, էն ժամանակ էլ կգաս։ Գնա։ Ո՞ւր գնամ։ Դու գնա Սեմուշկա չարթի արա։ Գոնե մի շաբաթով հնարավոր չէ։ Գնա։ Ասա։ Էդ ծարտի պարտի բաները թող, քեզ հետ չեմ այդմա, գնա։ Ամեն Աստծո, առավոտ շուտ դուրս եմ գալիս տնից, չգիտեմ։ Հինգ ծառայող ունես տան մեջ, դրա մասին էլ ես մտածում։ Չգիտեմ երբ կգա։ Է, չես ուզում տանը նստել, երեխեքին վերցրու, գնացեք քաղաքից դուրս։ Հա, ուշ եմ գալու, չգիտեմ, հա, լավ կգամ տուն կխոսեմ։ Այ աղջի, է լավ էլի, ինչի համար ես անհանգստանում։ Ասում եմ, Մերսեդեսից մեջ նայել եմ, չկա։ Ջիպի մեջ։ Ջիպ, ջիպիս մեջ էլ չկա։ Հա, նույն տեղը 7-ին զորը։ Արագացրեք, ինչ եք ուզում։ Կարելի է։ Արագացրեք, ժամանակ չունեմ։ Բարև ձեզ։ Բարև։ Ո՞նց եք։ Ասենք թե լավ եմ, հետո։ Հարևանից գործով եմ եկել։ Ինչ հարևան։ Կարոյի, Կարապետը, ձեր աշխատողն է։ Իմացա, ասա։ Շնորհակալություն։ Հատուկ եկել եմ խնդրեմ, որ նա չգնա նստի։ Առողջությունը լավ չի։ Բժիշկ է։ Չէ, թոշակի անցած հաշվապահ է։ Հենց մութն ընկնում է, գնում եմ հարևանների տները, որ իզու տեղը լույս չվառի։ Լավ ես անում, ասելիքդ ասա։ Կարելի է ես գնամ նստեմ նրա փոխարեն։ Դու։ Հա, եթե կարելի է։ Այդքան շատ ես սիրում հարևանի։ Վայ, շատ։ Չէ, հո։ Շատ։ Չէ, Չէ, հո։ Հա, արդեն մի քանի անգամ տարբեր տեղեր էժան գնով ծախել եմ, որ եկել եմ այդ տունը, Վաղինակի, որ նստեց, չի դիմանա։ Էդ ոնց է, որ դու կդիմանաս, ինքը չի դիմանա։ Լեղապարկը հանած է։ Յա։ Քոնը հանած, չի։ Այ Վաղինակիչ, ես այդքան փող ունեմ, որ հանել տամ։ Ես կտամ։ Բայց ես լեղապարկից բողոք չունեմ։ Ինձ մոտ ճիշտ ասած 12 մատնյա աղիքի խոց է։ Չէ, խոցի համար չեմ տա։ Ասում Վաղինակիչ, չնայած լեղապարկը հանած է, բայց ինքը լավ մարդ է, Վաղինակիչ։ Ճիշտ է, ինքը լավ մարդ է։ Շատ, շատ, շատ։ Բայց դու վատ։ Վայ, շատ, շատ։ Վաղինակիչ, բայց ես ինչ վատ բան եմ արել, որ ինձ համարում եք վատ մարդ, ինչ եմ արել։ Հերիք չեղավ այդ մարդու լեղապարկը բերեք աչքս մտցնեք։ Իմ էլ կույրաղիկն է հանած, հետո ինչ։ Ներողություն, կույրաղիկը խնդրում եմ, չհամեմատեք լեղապարկի հետ, լեղապարկ ուրիշ է, կույրաղիկ ուրիշ է։ Հա, լավ, հասկացա։ Կույրաղիկի ֆունկցիան ուրիշ է, Հասկացա։ լեղապարկ։ Հա, լավ, հասկացա։ Հարևանիդ որ այդքան շատ ես սիրում։ Վայ, շատ, շատ։ Կգնաս նրա փոխարեն նստես, առանց փողի։ Սիրով, ինչու չէ, սիրով կնստեմ, բայց ներողություն, այդ ինչու առանց փողի, հա? Եթե օրը 100 դոլար իրեն պիտի տայի, ինչու՞։ Իրեն տալիս եմ, քեզ չեմ տալիս, դե ասա կնստես։ Լավ, 100 մի տվեք, Վաղինակիչ, պակաս տվեք։ Պակաս էլ չեմ տալիս, դե ասա կգնաս, կնստես։ Դե նստել է, կնստեմ, բայց Վաղինակիչ, մի 50 դոլար էլ չտաք, որ լավ։ Չէ, ասում եմ չեմ տալիս, դե ասա կնստես։ Լավ, 50-ին համաձայն չեք, 25։ 25-ով նստում եմ։ Յա, ես գլխարկս ինչ եղավ։ Հա, ես 25, Վաղինակիչ, հա։ 15-ով չես նստի։ 15-ով։ Հա։ Այդ մտածելու բան է։ Իսկ 10-ով։ Ես առայժմ 15-ի շուրջն եմ մտածում։ Չէ, 15-ը դիր մի կողմ։ 10 դոլարով կնստես։ 10-ով։ Հա։ Վաղինակիչ, ես ինձ ասաց որ բանտի հիվանդանոցում պիտի մնամ, թե բանտում պիտի մնամ։ Չէ, բանտում ես մնալու։ Բանտում։ Հա։ Բայց Կարոն ինձ այդպես է ասել, հիմա։ Կարոյի ասելով չի, Կարոն սխալ է ասել։ Դե ասա 5 դոլարով կնստես։ 5 դոլար։ Հա։ Վաղինակիչ, ինչի միանգամից այդքան իջաք։ Հա, լավ, լավ, վերջի գինն ա, դե ասա, կնստես։ Լավ, բայց կարելի է մի քիչ երկար նստեմ, հա, Վաղինակիչ։ Կդիմանաս։ Էսքան բանի որ դիմացել եմ, դրա եղածն ինչ է, որ չդիմանամ, Վաղինակիչ։ Ես ինչ իմանամ, թոշակառու մարդ ես։ Ինձ ինչ է մնացել ապրելու որ։ Դիմանամ կամ չդիմանամ։ Դիմացա, դիմացա, Վաղինակիչ, դիմացա, ինչ ասեմ։ Չէ, չէ, ասա, կդիմանաս։ Հա, կդիմանամ։ Համաձայն եմ։ Ախր դու ո՞վ ես։ Երաս եմ, թոշակի անցած հաշվապահ եմ։ Դու ես գործի հետ ինչ կապ ունես։ Որ գնաս կամ չգնաս, նստես, չնստես, դիմանաս կամ չդիմանաս, օ, ես չեմ դիմանում ձեզ, ես։ Քիչ ա մնում այդ մարդու տեղը ես գնամ նստեմ, որ ձեզնից ազատվեմ։ Տո դու քո հարևանին չես սիրում, դու քեզ ես սիրում։ Եղավ, չեղավ, գլխարծն ինչ եղավ։ Հերիք չեղավ այդ մարդուս թաքուն գաք էստեղ ձեր գործերը դասավորեք։ Տո դու պիտի տունը էժան գնով ծախես, չծախես գնաս, է ինքը պիտի ծախի գնա, որ քեզ նման հարևան չունենա։ Վայ, Վաղինակիչ, բա հարևանից լավ բան։ Գնա, գնա, թոշակդ ստացի։ Էս ամսվանը ստացել եմ։ Գնա, մյուս ամսվանը ստացի։ Յո, տալիս ի։ Դե դուրս արի էստեղից, գնա։ Չտեսցու։ Այ քեզ բա։ Ալո։ Հա։ Հա, խոսել եմ։ 100 դոլար։ Հա։ Դե լավ, հեռախոսով խոսելու բան չի։ Կգամ առանձին կխոսենք, հա։ Եղա։ Կյանքս կերա։ Ոնց է կյանք։ Ոնց է կյանք։ Ոնց է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներեցեք։ Խնդրեմ, խնդրեմ։ Շատ ներողություն եմ։ Հա, խնդրեմ։ Ներեցեք, դուք եք տանցայրոն։ Յա, հոп, հոп, ես ով է, հա։ Ով քեզ ներս թողեց, լալա, լալա, դուրս, դուրս արի ասում եմ, դուրս։ Հոգևս, հոգևս, մարմինս, մարմինս կապկացրեց, մարմին։ Ես դատական բժշկի կդիմեմ, ես ամեն տեղ կգնամ, քեզ կխայտառակեմ։ Ուր ուզում ես գնա, այ կնիկ, դու օշար չես։ Ես կնիկ չեմ, ես կին եմ։ Բերանս բացը չտաս, թե չէ որ բացեցի։ Որ բացեցիր ինչ։ Էլ չեմ փակի։ Այ կնիկ, ինչ իրավունք ունես, մտել ես առանձնասենյակս, կանգնել երեսիս, այդ ինչ ես ասում, ով ռիսկ ունի ինձ տանցայրու ասի։ Դուրս արի, դուրս արի, ինձ համբերությունից չհանես։ Էդ ես չեմ ձեզ համբերությունից հանում, էդ դուք եք ինձ համբերությունից հանում։ Ինձ այդպես է դասել, ես էլ ձեզ այդպես դիմեցի։ Չգիտեի, կրակն է գա, չի կարելի, չէ՞։ Ինչը չի կարելի, ես ով այ մարդը, ով ա։ Ես էլ ով եմ։ Եթե չեք ուզում, որ ես ձեզ տանցայր ասեմ, չեմ ասի, չեմ ասի։ Էլի ասում, էլի ասում։ Ուզում եք, Վաղինակիչ, Վաղինակիչ ասեմ, Վաղինակիչ կասեմ, Վաղինակիչ։ Ոչ մի բան էլ մի ասա, այ կնիկ, դուրս արի։ Դուրս չեմ գա, ես գործով եմ եկել ձեզ մոտ։ Դու հիմա շատ պիտի երկարացնես կնիկը։ Ես կնիկ չեմ, ես կին եմ։ Ես ձեզ տանցայր ասեցի։ Դուք վիրավորվեցիք։ Իսկ դուք ինձ կնիկ եք ասում։ Ես չվիրավորվեմ։ Դուրս արի, այ կնիկ։ Դուրս արի ասում։ Ես որ չեմ ասում, որ դուք ինձ ասեք, Թագուհի Գրիգորևնա։ Բայց կնիկ էլ մի ասեք։ Ինչ։ Թագուհի Գրիգորևնա։ Ըսի Թագուհի Գուրգենովնա, դուրս արի։ Դուրս արի, թե չէ հենց հիմա ոստիկանություն կզանգահարեմ։ Զանգահարեք, ուր ուզում եք, ինչքան ուզում եք, չեմ դուրս գա, հասկացա՞ք։ Հիմա կտեսնենք, դուրս կգաս, թե դուրս չես։ Կտեսնենք, կտեսնենք։ Ալո, ոստիկանությունն է, Վաղինակիչն է։ Մի կնիկ մտել է առանձնասենյակս, դուրս չի գալիս։ Կնիկ, մարդ կնիկ։ ուղարկեք, թող գա հանի։ Հա, հենց կնիկ։ Լավ, թող գան, թող գան հանեն։ Տեսեք, այդ ոնց են հանում։ Թող փորձեն էլի, թող փորձեն էսպես, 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 մատը դիքեն։ Մարմինս կապատրիկ։ Այդ ոստիկանությունն է զանգահարում։ Հա, հենց ոստիկանություն եմ զանգահարում։ Ու քանի չեն եկել, ավելի լավ է սուս ու փուս քո մոտով թողնես գնաս, թե չէ վատ կլինի, այ կնիկ։ Թող վատ լինի։ Դա դեռ հարց է, ում համար վատ կլինի։ Ինձ համար թե իրենց։ Ես ով այ մարդ, գիշերվա երազա, ով ա։ Դե թողեք ասեմ ով եմ։ Ես Կարապետի կնոջ մայրն եմ։ Ո՞ր Կարապետի։ Ձեր աշխատակից Կարոյի։ Յա! Դե միանգամից ասա Կարապետի զոքանչն եմ, էլ կնոջ մայրը ո՞րն է։ Զոքանչը մայր էլ է լինում։ Եթե ես իմ աղջկա մայրն եմ չասեմ, Կարապետն էլ իմ աղջկա միսին է, զոքանչս ո՞րն է։ Բա դու մեղք չես, Կարո։ Շատ ներողություն, ինչու է մեղք, ինչու է մեղք։ Որ քեզ նման զոքանչ ունի։ Դե, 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 դե։ Ռադ ճանաչելու այդպիսի բաներ են ասում, իսկ դրա կնոջը վախինակիչ։ Ճանաչել էլ ո՞նց է լինում։ Դու քեզ արդեն ճանաչել տվեցիր, Թագուհի, ինչով նա։ Հորդ անունն ի՞նչ էր։ Գրիգորը ի՞նչ է։ Թագուհի Գուրգենովնա։ Եթե փեսայից թողնեի, որ գար 1000 դոլարով նստել, այն ժամանակ ես լավ կին կլինեի, հա։ Չսպասեք, դա չի լինելու, դա չի լինելու։ Բա քանի՞ դոլարով ես ուզում, որ գնա նստել։ Համենայն դեպս ոչ 1000 դոլարով։ Ես էլ հարցնում եմ, ինչքանով։ Դուք պիտի իմանաք, ես պիտի ասեմ, այ քեզ բա։ Ես գիտեմ, ձեզնից եմ հարցնում։ Օ, դուք արդեն սկսեցիք ինձ հետ հոգնակի եմ խոսել։ Դե ասա, ինչքանով։ Էլի եզակի անցակ։ Բա որ ամեն օրվա դիմաց 100 դոլար պիտի ստանա, դա հաշիվ չի՞։ Հաշվում է, բայց ես ուրիշ բան եմ ասում։ Ես 1000 դոլարի մասին եմ ասում, որ դուք խոստացել եք ավելացնել։ Դե ես էլ եկել եմ, որ ավելացնեք։ Դե ես էլ հարցնում եմ, ինչքան ավելացնել։ Մի 1000 դոլար էլ չտաք։ Ի։ Ի։ Հա, երկու շաբաթից ավելը չի նստելու, որ 1000 դոլար էլ ավելացնեմ։ Երկու շաբաթվա եղածն ինչ է, որ 1000 է։ Թող էլ լինի երկու շաբաթ, մարդը գնա 1000 դոլարով նստի, մտա խիղճ չէ։ Այ, խոստացել եմ կավելացնեմ, ահա, ավելացնում եմ։ Ահա, մենակ թե թող ու գնա։ 200 դոլար տալիս եմ, որ սուսուփուս գնաս, այ կնիկ։ Կնիկ մի ասեք գնա։ Ո որ կնիկ ես, ինչ ասեմ, այ կնիկ։ Բայց, Վաղինակիչ, ես իմ փեսայի ցավը տանեմ, լեղակ պարկը հանեմ։ Ոյ, լեղակ։ Ինչ էլ չավելացնեմ, ինչ էլ ավելացրեք, խնդրում եմ։ Որ լեղապարկը հանած է, ինչքան մի քիչ, 20, 30, ինչքան։ Չէ, մի 20, 30, 50 դոլար։ Առ, առ, մենակ թե թող գնա այ կնիկ։ Շնորհակալություն։ Մի քիչ էլ, մի քիչ էլ ավելացրեք, որ թողնեմ գնամ։ Ուզում ես գնա, ուզում ես մնա, չես գնա, հիմա իրենք կգան, քեզ կհանեն։ Իսկ ինչու դուք նեղություն կրեք, թող գան իրենք հանեն։ Իրենք չգան, ես կհանեմ, հա, գնա, գնա, այ կնիկ, ես գործ ունեմ։ Ախ, ախ, ախր, լեղապարկը հանած է, թող մի երկու շաբաթից էլ ավել նստի, չկլինի որ։ Խնդրեմ ձեզ։ Մեղք չի լեղապարկը հանած փեսատ գնա երկու շաբաթից ավել նստի։ Չէ, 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 հիմա էլ չի բողոքում, բողոքներ չունի։ Հիմա լավ է, թող համարդ էլի, թող գնա նստի, երկու շաբաթ եղածը ինչ է որ։ Գիտեմ ինչ համար ես ուզում ավել նստի, ավել նստի, որ ավել ստանաս։ Ահա, հենց թե կոս այդ։ Հույս չունենաս, երկու շաբաթից ավել չի նստի, այ կնիկ, գնա։ Էլի կնիկ, էլի կնիկ։ Գնա, այ կնիկ, ես գործ ունեմ։ Կնիկ, մի ասա գնամ։ Դե լավ, գնում եմ։ Գնա։ Գնում եմ։ Բայց դուք լավ մարդ եք, Վաղինակ իջ։ Լավ մարդու հերն եմ անիծել, ինչի՞ց իմացար լավ մարդ եմ։ Առանց համար հավաքելու զանգահարեցիք ոստիկանություն։ Ես գիտեի, որ չեն գա։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Ցտեսություն։ Հաջողություն, ցտեսություն։ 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 Պարոն Տանցայրան։ Վայ, Կարո! Քո փրկությունը բանտն է, Կարո! Ժամը 1 զանգահարում է։ 2 ժամ է անցել չի զանգահարում։ Ինչ ասացի՞ր։ Ասում եմ 2 ժամ անցել է չի զանգահարում։ Կզանգահարելի։ Նախ 2 ժամ չի անցել, այլ անցել է 1 ժամ 45 րոպե։ Ես էլ եմ նայել ժամացույցին, մենակ դու չես նայել։ Գայուշ, կանուխը ժամացույցը կանգնել է, չի աշխատում։ Աշխատում է, մամ, ոնց չի աշխատում։ Եթե աշխատում է, Կարոն ինչու չի զանգում։ Դու չգիտես մեր հեռախոսները ոնց են աշխատում, երբ ուզում են, աշխատում են, երբ չեն ուզում, չեն աշխատում։ Չեմ միանում, ինչ գիտես, թե հիմա մի տեղ չի զանգահարում Կարոն։ Ահ, ես Կարոնին շատ եմ սիրում։ Մենակ այդ բնավորությունը, այդ մի թերությունը չլիներ, ինչ լավ կլիներ։ Չասես։ Չէ, չեմ ասի, թող սիրտը չճաքի։ Որ վախում է տուն գա, ես ինչ անեմ։ Գա որ բռնեն։ Է, թող բռնեն, ինչ կա, որ տղամարդ է, ոնց որ բռնեն, այնպես էլ բաց կթողնեն։ 2 շաբաթվա եղածն ինչ է։ Ուրեմն 2 շաբաթը քիչ է։ Օրական 100 դոլար ստանան, փոքր փող չի։ Մեկն ասում ես, մյուսն էլ ասա։ Իմ տեղոքի չէ մնում, ես գնամ նստեմ։ Ազնիվ խոսք, մամայիս արև կգնամ կնստեմ։ Ինչ ես խոսում, այ մամ։ Ինչ դոլար, ինչ բան։ Ինձ իմ ամուսինն է պետք։ Էլի ասեմ։ Չէ, գիտենք արդեն, մամ։ Պարզ չի։ Չէ, պարզ չի։ Ձեզ համար պարզ է, ինձ համար պարզ չի։ Լավ, էլի թաքուշիկ։ Գայուշ։ Ալո, Կարո ջան, ես եմ Վերժիկը։ Կարո, Կարո, լավ չեմ լսում, մի քիչ բարձր խոսի։ Մամ։ Ասում եմ, ես եմ Վերժիկը։ Մամ, եթե Աղջիկ ջան, ականջիս տակ մի խոսիր։ Կարո, ասում եմ, բարձր խոսիր, չեմ լսում։ Մամ, եթե չես լսում, տուր ես խոսեմ։ Կարո, անջատվում եմ, մի քիչ բարձր խոսի։ Մամ, տուր ես խոսեմ։ Աղջիկ ջան, մի րոպե սուս։ Ալո, Կարո, Կարո, ասում եմ, ես եմ Վերժիկը, մի քիչ բարձր խոսիր, աղջիկ ջան, սուս։ Մամ, դու խոսիր։ Ալո, ալո, ես եմ, Թագուհի Գրիգորևնան։ Չէ, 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 դու մի խոսի, ես կխոսեմ, դու խոսում ես, անջատվում է, Կարո, Կարո, անջատվեց։ Մամ, բայց Կարոն էր։ Հա, էլո պետք է լիներ ինքն էր։ Ձենը, ձենը դուրս չեկավ, ինչ որ փոխված էր ձայնը։ Փոխված է։ Հաստատ մրսել է։ Կորոնան ես։ Դե լավ, լավ, լավ։ Վայ, Կարո ջան, վայ, Կարո ջան։ Վայ, Կարո ջան, Կարո ջան, Կարո ջան։ Ասեմ, չի լինում։ Մի անգամ զանգահարել է, մի անգամ էլ զանգահարել է։ Վայ, մեր աղջիկ, ես ինչ բնավորություն ունեք։ Վայ, վայ, ինչ եղավ։ Կարոն է։ Ալո, Կարո ջան, ես եմ Վերժիկը, մի քիչ բարձր խոսիր, չեմ լսում։ Մամ ջան, տուր ես խոսեմ, պապա։ Կարո, ասում եմ, բարձր եք խոսիր, չեմ լսում։ Մամ, տուր, ես եմ, Վերժիկ աղջիկ ջան, սուս խնդրում եմ, սուս։ Կարո, Կարո ջան, ասում եմ բարձր խոսիր, չեմ լսում։ Մամ, հա? ես խոսեմ, Կարո ջան, աղջիկ ջան, սուս։ Մամ, դու խոսիր։ Էլի ես։ Ալո, ալո, Կարո, Կարո, ես եմ, ես եմ, Թագուհի Գրիգորևնան։ Հա? Ասա, որ ես էստեղ եմ։ Ինչ պիցցա։ Լաղմաջուն կերանք, կշտացանք, հիմա էլ պիցցա։ Ձեր սարքածը դուք կերեք։ Հիմարը դու ես ապուշ։ Լիղմն էլ ես դու։ Հա։ Օծու կարիշն էլ ես դու։ Շունն էլ ես դու, կատուն էլ ես դու։ Մամ, անհարմար է։ Համն էլ ես դու։ Կատունն էլ ես դու։ Կուրաղիկն էլ ես դու։ Ձայնդ կտրի։ Մամ, մամ, լավ է, բառարանում էլ բառ չմնաց։ Լավ էլ ինչու ես համեմատում։ Յա, բնա ինձ ասի ես չասեմ։ Հիմա Կարոն էլ ինչ որտեղից զանգահարում է, տես մի անընդհատ զբաղված է։ Դու պայքրեի, որ չասեի։ Հորս կարոտել եմ։ Մենակ դու չես կարոտել։ Այո։ Էս Լիպոն ուր է։ Հա, ուր է։ Դու եկել ես։ Նա ինչու չի եկել։ Հա։ Ասեմ։ Ասա, ասա։ Ասա, դու ինչու պիտի չասես որ։ Գնացել է գլխավոր տնօրենի մոտ, որ հայրիկի փոխարեն ինքը նստի։ Էս ինչ նորություն է։ Տեսնում ես ինչ փեսա ունեմ։ Ինչքան է սիրում աներոջը, որ նրա փոխարեն ինքն է ուզում գնալ նստել։ Էլի թող սիրի, բայց դրա ինչ գործն է։ Նա ինչ կապ ունի, ինչու պիտի Կարոյի տեղը ինքը գնա նստի։ Հորը թողած մարդու բացին ես մտածում։ Բացի մտածում, հայրիկն աշխատում է, ինքը չի աշխատում, առավոտ շուտ փողոցներն ընկած են, քան եմ անգալից ոտքերն ուռել են։ Ուռել են, կոմպրեսորա թող իջնի։ Մամ, բայց դու էլ ես դեմ, որ հայրիկի փոխարեն Լիպոն գնա նստի։ Ասա, էլի, ասա։ Ոչ նա պիտի նստի, ոչ էլ նա նստի։ Ինչ են արել, որ գնան նստեն։ Բայց եթե նստի, ավելի լավ չի Լիպոն նստի։ Չէ, լավ չի, Հիսուս տեղի մի համոզվի։ Վախ, եկավ։ Բարև։ Բարև, Լիպո ջան։ Տղամարդը, սեմիչկա կչրտի, յախ։ Լիպո ջան, դու էս ինչ հոգի ես ունեցել, որ ես չեմ իմացել։ Յա, ով է իմացել, որ դու իմանաս։ Լիպո։ Ասա, Թագուհի Գրիգորևնա։ Ոչ թե ասա, այլ ասեք, Թագուհի Գրիգորևնա։ Ասեք, Թագուհի Գրիգորևնա։ Որտեղից ես գալիս։ Դրսից։ Դրսից, որտեղից։ Ես արդեն ասել եմ, ասա։ Գիտեմ, որ ասել ես, բայց ես իր բերանից եմ ուզում լսել։ Նայիր, նայիր աչքերիս մեջ, հետո ասա։ Առանց նայելու էլ կասեմ։ Օ, գաղտնիք չի։ Գնացել էի գլխավոր տնօրենի Հայրումյան Հայրոյի մոտ, որ աներոջս փոխարեն ես գնամ նստեմ։ Տեսնում ես ինչպես ա ունեն։ Ինչքան է սիրում աներոջը, որ նրա փոխարեն ինքն է ուզում նստել։ Դու սուս, դու ինչու նստես։ Քեզ ով կթողնի, որ գնաս։ Բա ինչու աներս նստի։ Ես ջահել եմ, ինքը տարիքով է, ես կգնամ կնստեմ։ Հենց դրա համար էիր գնացել։ Նայիր, նայիր աչքիս մեջ, նայիր։ Պայման, հո հարցաքննություն չի։ Հեռախոսը որ զանգի, դու կվերցնես։ Հա, կվերցնեմ։ Քեզ ով կթողնի, որ գնաս նստես։ Դու շատ լավ էլ կթողնես։ Քո իմացածը մենք էլ գիտենք։ Դե լավ էլի, հիմա ես ձեր սիրտն ունեմ։ Ուֆ։ Նայիր, նայիր աչքերիս մեջ, նայիր։ Հա, նայում եմ։ Ինչու ես Նայում եմ, ոնց է լինում։ Ինչու ես տղային նեղ վիճակի մեջ դնում, հա։ Դու սուս, քո գործը չի։ Ոչինչ, թող ասի, տեսնեմ ինչ է ասում։ Լավ էլի, Թագուշիկ, լավ էլի։ Նայիր, նայիր աչքերիս մեջ։ Հիպնոզացնում ես, Թագուհի Գրիգորևնա։ Ախր ինչի համար նայեմ, աչքերս հոգնեցին։ Տեսար։ Հայացքդ փախցնում ես, հա։ Տեսար, ոնց բռնվեցիր։ Լիպո տղա։ Ուզում ես էն 100 դոլարը դու ստանաս։ Հա։ Ինչ վատ կլինի, որ ստանամ։ Ինչ։ Էդ է պակաս, ոչ մի դեպքում, մտքովդ անգամ չանցնի։ Մի րոպե, ուրեմն դու ուզում ես, որ Կարոն գնա նստի։ Թող չնստի, ես ասում եմ, որ նստի, բայց ինքը չպիտի նստի։ Հայրիկը նստի։ Հայրիկը։ Դա ինչի վերաբերում, ով կնստի, ով չի նստի, բայց ինքը չպիտի նստի։ Չեք ուզում, չեմ նստի, բայց խեղճ աներս մեղք չի, որ ինքը գնա նստի։ Չէ, նա մեղք չի, դու ես մեղք, դու։ Ինչ է մեղք, ինչի որ ուզում է հայրիկի փոխարեն գնա ինքը նստի, ինչ։ Դու չխոսես, չխոսես, Մամ, չխոսես։ Հիմա էլ ասում է չխոսես, ձայնազուրկ եմ, ինչ եմ չխոսեմ, իմ տան մեջ ինչի չխոսեմ, ինչ։ Իսկ տատուտ ես քաշել։ Յա, Կարոն ինչու չի զանգում։ Ով։ Թագուհի Գրիգորևնա, եթե որոշողը դուք եք, ես էլ ինչ ասեմ։ Ոչ մի բան էլ մի ասա։ Քեզ ով է թույլ տվել, որ վեր ես կացել, առանց հարցնելու գնացել։ Ես ինձ համար չեմ գնացել, աներոջս համար եմ գնացել։ Ա, հիմա այդպես կասես, բա ոնց։ Ես էլ գիտեմ, դու էլ գիտես ինչի համար ես գնացել։ Այ տղա, այդ սևուշկան հեղուտար ինձանից, դու չօգնեցիր, հա։ Դուք չգիտեք, ես Կարոն ինչու չի զանգում։ Հա։ Կարելի է մի բան ասեմ, Թագուհի Գրիգորևնա։ Չէ, չի կարելի, բայց ասա։ Հիմա ասեմ, թե չասեմ։ Ասա, ասա։ Իմիջիայլոց, դուք իզուր տեղն եք խառնվել իրար։ Գնացի, բայց մերժեց, ասաց դու մեր աշխատողը չես։ Հիմա հանգստացաք, Թագուհի Գրիգորևնա, հանգստացաք, բը։ Օ, լավ է եղել, շատ լավ է եղել, հա։ Ես հանգստացա, հիմա դու ես անհանգիստ, դու։ Իրոք չհամաձայնեց։ Չէ։ Դու էդ ոնց ես կարմիր դիպլոմով ավարտել համալսարանը, որ այդքան բան չես հասկացել, վեր ես կացել, գնացել ես նրա մոտ, ես դրա վրա եմ զարմանում։ Ես ինձ համար չեմ գնացել, աներոջս համար եմ գնացել։ Հիմա այդպես կասես, բա ոնց, աներոջ համար։ Իբր որ համաձայնվեր, ես կթողնեի, որ գնայիր նստեիր։ Դուք չգիտեք, ես Կարոն ինչու չի զանգում։ Պարոն, ժողովուրդ, Եկա։ Ինչ կա, չկա։ Ինչպես եք, Թագուհի Գրիգորևնա։ Ես շատ լավ եմ։ Ով որ վատ է, նրան հարցրու։ Լիբո, ո՞նց ես։ Մամ, մամ, ես էլ չեմ համբերում, ես գնում եմ հորս ետև։ Գայշ, նստիր տեղը։ Բայց ինչի՞։ Ո՞ւր ես գնում։ Ո՞ւր ես գնում։ Ես ես ասում եմ, ուրեմն ես էլ եմ գնում։ Չէ, ես համաձայն եմ։ Ինչ դու։ Դու հոր գնացես, որ գնում ես։ Չէ, չգիտեմ, բայց գնում եմ։ Գալիս ես, արի։ Մի րոպե, գայ ու սպասիր, ես էլ եմ գալիս։ Դե որ դուք գնում եք, ես ինչու պիտի գնամ, այստեղ ես էլ եմ գալիս։ Գայ ու բանալին ո՞ւր է։ Լիբո, բա որ ես բոլորը գնում են, մենք ինչի մնանք։ Գնանք, բայց ո՞ւր գնանք։ Կասեմ, գնացինք։ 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 Գերասիմ։ Գերասիմ։ Բարև ձեզ։ Բարև։ Յա, էդ դու ես։ Էդ համազգեստդ հանել ես, եկել ես որ ինչ։ Ես չեմ հանել, հանեցին։ Յա։ Կրճատեցին հաստիքս, Վաղինակիչ։ Բա հիմա որպես ինչ ես եկել։ Էն հարցով, որ ընդառաջեք, գնամ երկու շաբաթ նստեմ էլի։ Խնդրում եմ։ Ոսի, էդ գործը փակված է։ Դու էդ գործի հետ կապ չունես, մտքիցդ հանի։ Հանեմ։ Հա, հանի։ Կինս ծննդաբերեց։ Շուտ թե ուշ պիտի ծննդաբերեր, բայց պիտի աներ։ Աշխատուժ։ Շնորհակալ եմ։ Տղա է թե աղջիկ։ Երկու աղջիկ։ Մեկն էլ չէ երկու։ Երկվորյակ է։ Էլի թող երկվորյակ լինեին, որ դրանցից մեկը տղա լիներ, մեկը աղջիկ, ինչ էր խանգարում։ Պարտադիր էր երկուսն էլ աղջիկ լինեին։ Հիմա այդպես ստացվեց, ես ինչ։ Ոչ մի բան էլ մի արա, ազատ ես, գնա։ Լսում եմ։ Ձեռքդ իջեցրու, հագիդ համազգեստ չկա։ Ներողություն, հիմա այն երեխաներին ո՞վ պիտի պահի։ Ես, նախօրոք մտածեիր, ինձ ես ասում, որ Բայց որ գնում եմ, գործ չկա։ Ես չպահեմ, բա ո՞վ պիտի պահի։ Աստված։ Էլ չգա։ Չէ, հիմա էլ ես իզուր եկել, ազատ ես, գնա։ Բոլորովին հույս չունենամ։ Ունեցի։ Ունենամ։ Հույսի եղածն ինչ է, որ չունենաս, ունեցի։ Ազատ ես, գնա։ Հաջողություն։ Հաջողություն էլ մի բան էլ ավել։ Բայց Գնա, ասում եմ։ Հաջողություն։ Ինչ երեսով էլ մոտս է եկել։ Աղջկա երկվորյակը ո՞րն է։ Ցու։ Գնա։ Երկուշաբթի անհրաժեշտ կլինի ժամանակ և համբերություն, որպեսզի ամեն ինչ լինի այնպես, ինչպես մտածել ենք։ Երեքշաբթի մի դիմեք իրավապահ մարմիններին։ Չորեքշաբթի դադարեցրեք խելահեղ մրցավազքը հանուն շահույթի։ Հինգշաբթի զբաղվեք առողջության հարցերով։ Ուրբաթ կողմնակի մարդկանց թույլ մի տվեք խառնվել ձեր անձնական գործերին։ Շաբաթ շրջանցեք սուր իրավիճակները, վերահսկեք հույզերը։ Վտանգ է սպառնում ձեր բիզնեսին, եթե չաջակցի նա, ով խոստացել է ձեզ փրկել սպասվող իրավիճակից։ Իսկ կիրակի զվարճացեք ու հանգստացեք քաղաքից դուրս։ Ինչ սրտով հանգստանամ, այ աղջի։ Եկել ես կրակի վրա յուղ ես լցնում։ Ավելի լավ է պարի։ Հա, պարի, պարի։ Բարև ձեզ։ Բարև է։ Մի բան է լավ է։ Ո՞նց եք։ Ես լավ եմ։ Երկիրը երկիր չի։ Հա, բան է պատահել։ Ներեցեք։ Հա, ի՞նչ է եղել։ Տեսնում եմ մտքիդ բան կա։ Հա? Ախր չգիտեմ ոնց ասեմ էլ։ Եկել են հետևից, հա։ Չէ, որ եկած լինեին, հիմա այստեղ չպետք է լինեի։ Հա, ճիշտ որ։ Հետո։ Այ ներեցեք։ Տեսնում եմ մտքիդ բան կա, ասա։ Հեշտ է այդքան ասել։ Չեմ կարող ձեր երեսին նայել։ Որ ասես կտեսնես, դժվար էլ չի։ Ասա։ Լավ, խոսք եմ տվել։ Հա։ Հիմա հրաժարվում եմ, չեմ ուզում նստել։ Չես ուզում նստես, կանգնի մնա կանգնած։ Չէ, բան չեմ ուզում նստել։ Ինչ։ Հա։ Տուն-տուն ենք խաղում։ Ներեցեք։ Հա? Ներեցեք, ես։ Հոպա, ներեցեք, քեզ պարի, այ բաբա։ Ես քեզ չասեցի, Ասեցիր։ Վերջին րոպեին առաջ ասեցի։ Ես ով է։ Ես ով է։ Լալա։ Ժամը 6 զանգահարում է, 2 ժամ է անցել չես զանգահարում։ Եթե զանգահարած լինեիր, չէին գա։ Էս մարդիկ ովքեր են, ինչի համար ես ներս թողել։ Այս կինը ինձ հրեց, գցեց, նրանք ներս մտան։ Ես չեմ հրել գցել քեզ, դու կար, ճիշտ, երիտասարդ աղջիկ ես, ազնվություն ունեցիր ասելու այդ ինչպես եղել է, չի կարելի, չէ։ Ամոթ, ամոթ։ Ոլը դուրս արի, դուրս արի, ասում եմ։ Այ Կարո, ուրիշ խաղ ունեիր գլխից խաղալու, հա? Այս ինչ բերանբաց մարդ ես, ա։ Ո՞վ ա բերանբացել։ Դու։ Ներեցեք, դուք եք տանց հայրը։ Հա, յո։ Ես ով ա։ Հանգստացեք, ես բոլորի փոխարեն ներողություն եմ խնդրում։ Դու բոլորի փոխարեն ներողություն մի խնդրի, դու քո փոխարեն ներողություն խնդրի։ Բարև ձեզ։ Որ այս տեսակ զոքանչում ես։ Դե, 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 չվարժեք ինձ վիրավորել։ Դուր էստեղ։ Իրեն որ ինչ-որ տվել եմ դա տուր։ Ես նվաճել հեչ եմ։ Արկեստան, բա վարձեր ինչ եմ տամ։ Ինչ չի հետաքրքրում։ Չեմ նայի, որ փես ասես, գիտես ինչ կբերեմ։ Ման վերադառնում, այս Այս ինչ ես վերացել օֆիսս։ Ներեցեք։ Այստեղ բոլոր ներեցեք։ Պակաս եմ տվել։ Չէ։ Ուզում ես էլի ավելացնել։ Չէ, չեմ ուզում։ Ինչքան ես ուզում։ Չեմ ուզում։ Միլիոն։ Հա? Ինչքան ես ուզում, ասա։ Չենք ուզում։ Միլիոն չենք ուզում։ Չենք ուզում։ Չէ, Կարո։ Ասա, միլիոն ես ուզում, ասա, մտքինդ ասա։ Ինչ ասեմ։ Դու շատ լավ գիտես, թե ով պիտի նստի։ Նա չպիտի նստի։ Բերանս բացել չտաս, թե չէ որ բացեցի, էլ չեմ փակի։ Ձեր փոխարեն ինչու պետք է իմ ամուսինը նստի։ Հա, Ինչու է որ Մի րոպե։ Ասա, Կարո։ Ներեցեք, էլ ինչ ասեմ։ Դու չնստես։ Ես չնստեմ։ Բա ո՞վ նստի։ Ո՞վ։ Ո՞վ։ հայրենիք, իմ անուշ հայրենիք, իմ երկու մոր տան տղերքի խիզախ, իմ երկրում աղոթք, մայրերից փոխանք,